Արդեն 3-րդ դատարանը քննում է Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանքը 2 ամսով երկարաձգելու հատուկ քնչական ծառայության միջնորդությունը։ Քոչարյանը կազատվի գրավով, թե կմնա կալանքի տակ, դատարանը լսել է կողմերին ու հեռացել խորհրդակցական սենյակ։ Որոշումը կհրապարակվի 2 օրից։ Երկրորդ նախագահի փաստաբանների Ծառա Մորբելյանի խոսքով դատական նիստին ինչ-որ առումով անոմալ իրավիճակ է ստեղծվել, քանի որ իրենց ներկայացրած միջնորդությունը կալանքը գրավով փոխարինելու և քնչական մարմնի ներկայացրած միջնորդությունը կալանքը 2 ամսով երկարաձգելու ձգելու որոշումները մեկ վարույթում միավորելու միտքը անհասկանալի է։ Քանի որ քնվեց արդեն կալանքի երկարացման միջնորդությունը, հետևաբար գրավի միջնորդություն որպես այդպիսի ներկայացվել է արդեն ոչ թե մեր նախկին միջնորդությունը, չնայած կարող է տպավորություն ստեղծվի պնդել են կամ չեն պնդել, բայց այլ արդեն երկրորդ անգամ կալանքի երկարացման միջնորդության քննության շրջանակներում, այսինքն իրավական տեսակետից երրորդ անգամ կալանավորելուց համապատասխան գրավը կիրառելու միջնորդությամբ գումարի չափ չենք սահմանել, թողել ենք դատարանի հայեցողությանը։ Պաշտպանական կողմը դատարանին ներկայացրել է տեսանյութեր մարտի 1-ի հանրահավաքներից։ Արամ Օրբելյանն ասում է 15-ից ավելի տեսանյութեր ու ձայնագրություններ, այդ թվում գաղտնալսման, ներկայացրել են դատարանին, որոնց մեծ մասը վերցված է համացանցից։ Օրբելյանն ասում է, այդ տեսանյութերի մի մասի մեջ իրենք խնդիր են տեսնում կապված արդար դատաքննության հետ։ Դատալսման ընթացքում այդ տեսանյութերը չեն հետազոտվել, քանի որ այս փուլում դա օրենքի պահանջ չէ, սակայն դատավորը խոստացել է անհրաժեշտության դեպքում իր աշխատասենյակում դրանք նայել։ Այս նիստի ընթացքում կողմերը բարձրացրել են նաև Քոչարյանի անձեռնմխելիության հարցը։ Դատախազությունը իհարկե առարկել է, անձեռնմխելիության քննարկումը արդեն այն ծավալով չի եղել, ինչ որ եղել է այս ծավալով, որովհետև Ջրաբեկ դատարանը այս պահին դեռևս գործող իրավակարգավորումների շրջանակներում որոշակի սահմանափակումներ է դրել, այսինքն մենք չենք փորձել եւս մեկ անգամ ասել համաձայն ենք կամ համաձայն չենք Ջրաբեկ դատարանի որոշման հետ, այլ ընդամենը կիրառելով Ջրաբեկ դատարանի որոշումը, ինչը պահանջում է Հայաստանում գործող օրենսդրությունը, քանի դեռ այդ որոշումը չի փոխվել, ներկայացվել են դիրքորոշումները։ Արամ Օրբելյանը հայտարարել է, որ երրորդ բողոքն են պատրաստվում ներկայացնել մարդու իրավունքների եվրոպական դատարան, դիտարկելով արդար դատաքննության վրա ազդելու բոլոր հանգամանքները, ու չի բացառվում, որ այդ գանգատում կներառան եվրոպական կոնվենցիայի 18-րդ հոդվածը, Քոչարյանին համարելով քաղբան տարկյալ։ Ի հավելում են, այսինքն խախտումների դատարանը հաստատում է, որ արկա են, ասենք, խախտումներ, օրինակ արդար դատաքննության կամ ազատության, նաև դրան հավելում է 18-րդ հոդվածը, որը արձանագրում է, որ խախտումների հիմքում դրված են ոչ թե ուղղակի խախտումները, այլ խախտումներ որոշակի հանգամանքներով, տվյալ դեպքում քաղաքական դրդապատճառներից ելնելով, և մի շարք միջազգային կառույցների կողմից դրված սահմանումների մեջ ներառյալ Եվրոպայի խորհրդի, այդ թվում նաև Հայաստանի հետ կապված, Հայաստանի և Ադրբեջանի հետ կապված որոշակի սահմանումներում առկա են քաղբան տարկյալի սահմանումներ, որի տակ ակնհայտորեն ընկնում է պարոն Քոչարյանը։ Դիտարկմանը, թե մամուլում հրապարակումներ եղան Քոչարյանի գործով քննիչի Հրաչ Մուշեղյանի ու Լևոն Քոչարյանի մտերիմ հարաբերությունների մասին, Արամ Օրբելյանը հերքում է։ Քոչարյանի տղան ու քննիչը պարզապես սովորել են նույն կուրսում, բայց տարբեր հոսքերում։ Կալանք թե ազատություն, դատարանը վճիրը կհրապարակի հունվարի 18-ին, 17:30-ին։ Այդա Կարապետյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։